չէ որ միայն գրդամեսի խաղաղություն դալ, ինքներ որ սավ, ինձ եկեք, բոլոր օգնած դերու ծառաբեր նվածներ, եւ ես հանգիստ ինտամսեսի։ Որքան մենք մեր յարքին մեջը ավելի մեր մարմնի մտի կնենք, քան թե մեր հոգին, ավելի մեր մարմնով կսպաղին, քան թե հոգիով։ Սակայն սիրելի հարազատներ, ինչու՞ համար ժամանակավորով կսպաղինք եւ հավիտենականը կմորտանք, քան թե հավիտենականով սպաղինք, մնայունով սպաղինենք, սպաղինք եւ գնայունով ցկենք։ Մարմինը հոս պիտի մնա։ Որքան էլ գեղեցիկ ես, պիտի խամրես։ Որքան էլ առողջ ես, պիտի գործընծնես առողջությունը։ Որքան ողջ ես, պիտի մեռնես։ Այսօր ասկե բախուշ չկա, հարուստ կամ աղքատ, գրոնավոր կամ աշխարհական, թագավոր կամ բանվոր, հոգին է կարևորը։ Որքան մեր մարմիններուն հոգի տանեն, որ կարևոր է, շատ կարևոր է, որովհետև մարմինները նաև Աստուծո սուրբ տաճարն են, բայց մարմինները հոգտարած ադերը պետք է գիտնան, որ մեր հոգին հավիտենական է, Աստուծո դիմաց մեր հոգին պիտի ներկայանա, անոր համար այնքան իրեն պետք է կուրկուրանք տանք եւ հոգ տանենք։ Երկենք միասին այս աշխարհից մեջ։ Այս աշխարհից մեջ ինձ արգի շագա, դարաբան կգա ու պիտի մնա, ախոր երդամ ես, դիմեմ ես հարուն, իմ հոտ ույս համար անգիս կգնելու, Ականջիս ընչեց այնը Իսուսի, բոլոր ուգնացներ եկեք դուք ինձի, ախոր երկամ ես, դիմեմ ես հարուն, իմ հոտ ույս համար անգիս կգնելու, Սիրտս վիրավոր է, որում ես հոսիմ, մտերիմ մջունիմ, որ սիրտս պանամ, ծավերը շատ է, Հիսուս, կեզ իգը հոսիմ, վիրավոր է սիրտս, աչիտ իմանամ, Իմանալիք ծավ չէ, որ ես իմանալ, Իսուս Քրիստոսիս, ուզեմ միանալ, Իմանալիք ծավ չէ, որ ես իմանալ, Իսուս Քրիստոսիս, ուզեմ միանալ, Jesus Christos is Christ. Jesus մեր սերն է, սիրելիներ, մեր կյանքի մեծագույն սերը, եւ Քրիստոսի հետ, երբ մենք սիրահարության մեջ ենք, Քրիստոս մեզի չի լքել երբեք, ինքը սա, այն որ ինձ ուկա, ես իրեն չեմ ցկեր,